și încă. Încăcivați, tulățați, sorotacan imperiaium, հնարավորություն ունեցավ հայ ժողովուրդը իշխանություն ձևավորելու։ Սովետական միության օրենքներով մենք պարոն Սադովյանի հետ ընտրվել ենք պատգամավոր գերագույն սովետական գերագույն սովետում, միամիտ հետո դարձավ գերդարձակ գերագույն խորհուրդ, չէ՞, այդպես փոփոխություն տեղ ունեցավ, այսինքն երբ որ հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները հնարավորություն են ունենում ընտրել իշխանություն, այդ իշխանությունը ծառայում է ժողովրդի ժողովուրդ, ծառայում է քաղաքացիներին, այդ իշխանությունը պետություն է ստեղծում, ծառայում է պետությանը։ Ես ձեզ հիշեցնեմ Գերագույն խորհրդի մի ընդունած 1200-300 օրենք է ընդունել Գերագույն խորհուրդը 90 թվականին, դրանցից մի քանիսը ասեմ, ուրեմն առաջինը անկախության հռչակագիրը և անկախության հանրաքվեից հետո այդ արդյունքների հաստատումը, դա Գերագույն խորհուրդն է արել։ Երկրորդը Արցախի ազատագրումը, դա կազմակերպել է Հայաստանի ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը, այդ պատերազմը կամավորականների, պրոֆեսիոնալների, պատերազմը, հաղթական պատերազմը կազմակերպել է Հայաստանի ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը։ Եվ օրենքներ քաղաքական հանդուրժողականության մասին, բազմակուսակցականության մասին, հասարակական կազմակերպությունների մասին, դա արել է ժողովրդի կողմից ազատ, արդար, թափանցիկ ընտրություններում ընտրված իշխանությունը։ Այս անգամ, օրինակ ինձ համար անակնկալ էր, ես կարծում եմ, թե դեռևս Եվրազիական իմպերիան այնքան հզոր է, որ թույլ չի տա, որ այդ բռնապետությունների, Եվրազիական միության պետություններին թվում, Ռուսաստանում իշխանափոխություն չի լինում, դա աշխարհի կողմից ճանաչված է որպես կիսաազատ պետություն, Ղազախստանը նույնպես, Բելարուսիան և Ղազախստան, Կիրգիզիան, դրանք բոլորը ոչ ազատ պետություններ են, Հայաստանը նույնպես դրանց էլ մոտենում։ Այդ տեսեք, մենք ապրում էինք կիսաազատ, կիսաանկախ, կիսաժողովրդավարական և ամեն ինչ կիսատ էր այդ պետությունում։ Ես կարծում եմ, որ դա երկար կտևի, այսինքն ինձ թվում է, թե պետք է կատաստրոֆալ լինի Մետրոպոլիայում, ԳԿՉՊ-ը։ Ու դրանից հետո արդեն մենք կարող ենք մեր ուզած իշխանությունը ձևավորել, բայց պարզվեց զարմանալիորեն, հիմա պետք է մենք շնորհավորենք մեր ժողովրդին, որ ունի այդպիսի ուժ, պարզվեց, որ արդեն իմպերիան ի վիճակի չի սվիններով պաշտպանելու իր դրածոներին, քեյա օլիգարխիկ իշխանության։ Մեր իշխանությունը սրանից մի շաբաթ առաջ քեյա օլիգարխիկ էր, այդ իշխանությունը հենված էր, նստած էր սվինների վրա իմպերիային, այդ սվինները պարզվեց, որ հանվեցին և նրանք ընկան, տապալվեցին։ Պարոն Աշկյան, ակցիայի տապալվեցին, և այդ տապալումը ամենալավ, ես պետք ասեմ, որ ազատ թափանցիկ մրցակցային պայմաններում տեսել է, մենք դա բրեփաստի առաջ ենք կանգնած, երկ կամ քաղաքացական պայմանագիր կուսակցությունը հաշվարկը արել տեսել էր, մենք չէինք տեսել, ես չէի տեսել, հանրապետական կուսակցություն չէր տեսել, ամենագետ, բայց շատ ամաչկոտ Անդրանիկ Միրանյանը չէր տեսել, ամաչկոտ է հիմա, նա շատ ամաչում, ամենագետ դուրսկարոց ամաչում, նա էլ չէր տեսել, որ արդեն Հայաստանում կարելի է իշխանափոխություն անել, Նիկոլ Փաշինյանը իր թիմով դա տեսել էր և իր ձևակերպումը դա է, իշխանությունը փողոցում ընկած էր, ինքը վերցրեց այդ իշխանությունը և հրաշալի գործ է, երկրորդ մասը իմ ասացի շատ կարճ կտևի, ես շատ ուրախ եմ, որ արեցին դրանք երիտասարդ մարդիկ և առանց զարամյալ ծերունիների,